Ստեփանակերտում այսօրվանից մայիսի 11-ից շրջանաձև երթևեկության խաչմերուկներում երթևեկության փոփոխություն է եղել։ Շրջանաձև երթևեկության խաչմերուկներում երթևեկության առավելությունը տրվում է խաչմերուկում գտնվող տրանսպորտային միջոցներին։ Շրջանաձև երթևեկության հատված մուտք գործող տրանսպորտային միջոցները պետք է ճանապարհեզիջեն շրջանաձև երթևեկության հատվածում գտնվող տրանսպորտային միջոցներին։ Շրջանաձև երթևեկության նոր փոփոխությունը կիրառվել է ազատամարտիկների Ադմիրալ Իսակով, Տիգրան Մեծ Մեսրոպ Մաշտոց հաղթանակի հրապարակ, Վազգեն Սարգսյան ազատամարտիկների, Սասունցի Դավիթ Փետրվարի 20 վերածննդի հրապարակ, Արթուր Մկրտչյան Բաղրամյան Վաղարշյան, Նաբերեժնայա Ստորովոյտովա և Ստորովոյտովա Հեքիմյան փողոցներում։